Այստեղ ինչ որ գերեզման կա։ Սա Գարեգին Նժդեհի գերեզմանն է, ժողովուրդ։ Տեսանյութի աջակիցն է One Way Tour տուրիստական գործակալությունը։ Ողջույն բոլորին, ես շարունակում եմ ձեզ ներկայացնել Հայաստանի տեսարժան վայրերը, որոնք այդքան էլ հայտնի չեն շատերին։ Այս անգամ այցելելու ենք մի վայր, որը կոչվում է Պրոշաբերդ, շատերին հայտնի է Պրոշաբերդ անունով, գտնվում է Վայոց ձորի մարզում, Վայոց ձորի ամենաբարձր գագաթներից մեկի վրա։ Մենք գնալու ենք այս ետևում երևացող ժայռո ճանապարհով, ես ամբողջ ընթացքը ձեզ ցույց եմ տալու, համ ինձ, համ ձեզ շատ հետաքրքիր տեսանյութ է սպասվում, այնպես որ դիտեք մինչև վերջ, վստահ եմ ձեզ շատ դուր կգա, իսկ մենք շարժվում ենք առաջ։ Պրոշաբերդի ճանապարհը երկար էր լինելու, լի ժայռերով ու դժվար անցանելի ծորերով։ 13-րդ դարի այդ կառույցը ստեղծվել էր պրոշյանների իշխանական տոհմի կողմից, ինչի արդյունքում էլ ստացել էր իր անունը։ Ամրոցի առաջին հիշատակությունը տվել է պատմիչ Ստեփանոս Օրբելյանը։ Նա գրում է. հասնելով Վայոց ձոր գավառի մեջտեղը, Եղեգիս և Մոնզան գետերի միջև գտնվող քարաժայռերով պատած բլրի մոտ տեղի ամրության պատճառով մեծ արյունահեղություն կայացավ։ Մենք արդեն մոտ 1 կիլոմետր քայլել ենք ու ոնց հասկանում եմ դեռ մի 6 կիլոմետր էլ կա։ Գնալու ենք այն կողմ, պետք է այս ամբողջ ժայռերը անցնենք, ուղղակի արևը չի թողնում, որ դուք լավ տեսնեք, բայց կարևորը դեռ ուժ ունենք ոնց որ թե։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ եթե այս ամիս մասնակցեք One Way Tour ընկերության տուրերին և նրանց ներկայացնեք Ռուբեն Եսայան YouTube պրոմո կոդը, կստանաք 20-ից 30% զեղչ, սակայն մասնակցելու դեպքում անպայման խստագույնս պահպանեք հակահամաճարակային կանոնները։ Պրոշաբերդ տանող ճանապարհին կային շատ քարակույտեր և սողանքներ։ Քայլելիս ուշադրությունը սրելու անհրաժեշտություն կար։ Այս ճանապարհը շատ դժվար է անցնելը, բայց այստեղ այնքան սիրուն է, որ մոռանում ես հոգնածության մասին։ Նայեք խնդրում եմ։ Իսկ իմ հետևում ժայռեր են։ Այստեղ վտանգավոր էր ոչ միայն սայթաքելու և ցած գլորվելու գործոնը, այլ նաև տեղ-տեղ եղած քարախմբերի մեջ թունավոր սողունների առկայությունը։ Պրոշաբերդը նաև շատերին հայտնի է Բոլորաբերդ անունով, ինչու, որովհետև ժամանակին այդ տարածքում եղել է Բոլորաբերդ անունով գյուղը, այդ գյուղը ավերվել է վաղ ժամանակներում, այս պահին միայն ինչ-որ մասունքներ են պահպանվել, Պրոշաբերդը նույնպես ամբողջովին չի պահպանվել, պահպանված պատերի բարձրությունը մոտ 6-ից 7 մետր են, ես նկարներով եմ տեսել, տպավորությունը շատ մեծ է եղել, պատկերացնում եմ իրականում ինչքան մեծ է լինելու համ իմ, համ ձեզ համար, դրա համար անհամբերությամբ սպասում եմ երբ ենք տեղ հասնելու, բայց դեռ երկար ճանապարհ ենք անցնելու, պես որ գնացինք։ Բարձր ժայռերից պոկված և ներքև ընկած քարերը նույնպես զգուշանալու առիթ էին, քանի որ դրանից նույնպես ապահովագրված չէի, ուստի փորձում էի քայլել ոչ շատ մեծ արագությամբ։ Ես դեռ շարունակում եմ զարմանալ ճանապարհի գեղեցկությամբ, նայեք հլը։ Շատ սիրում եմ ամեն ինչ։ Մոտ 1.5 կիլոմետր քայլելուց հետո ճանապարհի ձախ կողմում ժայռի վրա երևում է Սասունցի Դավթի ձիու ոտնահետքերը։
Սա մի ավանդազրույց է, որը շատ հայտնի է տեղացիների շրջանում։ Շատ հին ավանդազրույց կա, որ ասվում է այս դեպի Պրոշաբերդ գնացող ճանապարհին ընկած այս հատվածում այս երկու փոսընկած տեղերը ձիու սմբակների տեղեր են ու ավանդազրույցը ասում է, որ Սասունցի դավթի ձիու քուրկիկ չանալու սմբակների տեղերն են։ Սա հավանաբար բնական ձևով չի առաջացել, երևի շատ վաղ ժամանակներում մարդիկ են սա ստեղծել ու կապել ավանդազրույցի հետ, բայց շատ հետաքրքիր է դարձել։ Պրոշաբերդի մասին տեղեկություններ են թողել նաև Ղևոն Ալիշյանը և Աբրահամ Ծաղկողը։ Ըստ նրանց, Պրոշաբերդը ամենաանմատչելի շինությունն էր այդ տարածքում, գրավել այն թերևս անհնար էր։ Նա տեսեք որտեղից ենք եկել, այն կողմերից արդեն մի 3 կիլոմետրա երևի քայլել ենք, հոգնած, տանջված ու հələ բարձվում է դեռ մի 3-ից 4 կիլոմետր էլ պետք է քայլենք։ Ես իմացա, որ մոտակայքում այդ Պրոշաբերդի ներքևի հատվածում կա նաև մի եկեղեցի, որի անունը Սպիտակավոր, այդպես է հայտնի, Սպիտակավոր, նաև ունի մեկ այլ անվանում Ծաղկավանք։ Պարզվում է, երբ որ մենք մեր ճանապարհին տեսնենք Սպիտակավոր եկեղեցու գմբեթը, դա կնշանակի, որ մենք արդեն գրեթե հասնում ենք այն բլրի ներքևի մասին, որի վրա գտնվում է Պրոշաբերդը։ Ձեզ նաև ցույց կտամ Սպիտակավոր եկեղեցին։ Եվս 1 կիլոմետր քայլելուց հետո շուտով սարերի արանքում նշմարվեց եկեղեցու գմբեթը։ Հերվում արդեն երևում է Սպիտակավոր եկեղեցին, պետք է բարձրանանք այս ճանապարհով այնտեղ, հետո շարունակենք դեպի վեր, արդեն Պրոշաբերդ։ Սպիտակավորը հայկական պատմամշակութային ժառանգության անգնահատելի նմուշներից է։ Եկեղեցու առանձնահատուկ ճարտարապետությունն ու աշխարհագրական դիրքը էլ ավելի են մեծացնում նրա արժեքավոր նշանակությունը։ Երկար տանջանքներից հետո վերջապես տեղ ենք հասնում, ավելի ճիշտ եկեղեցու մոտ, Սպիտակավոր եկեղեցու մոտ, մի 15 մետր մնացել որ բարձրանամ։ Սպիտակավորի պատերին եղած արժեքավոր նախշաքանդակներից որոշները այժմ գտնվում են Սանկտ Պետերբուրգում, հանրահայտ Էրմիտաժ թանգարանում։ Ըստ եկեղեցու պատերին եղած արձանագրությունների, Համալիրի միակ եկեղեցին հիմնադրվել է Էաչի իշխանի կողմից, ով մահացել է 1318 թվականին, իսկ շինարարությունը 1321 թվականին ավարտել է նրա որդին, Ամիր Հասանը։ Երբ 1340-ական թվականներին դադարեցվում է Գլաձորի համալսարանի գործունեությունը, պրոշյանները այս տարածքը վերածում են կրթամշակութային կենտրոնի, որտեղ ուսում են ստանում բազմաթիվ հայեր։
Սպիտակավորը ժամանակին ավելի մեծ կառույց է եղել, սակայն նրա որոշ մասեր թալանվել եւ ավերվել են Լենգ Թեմուրի կողմից։ Ավերված շինություններից որևէ մեկը այլևս չի վերականգնվել։ Ես արդեն գտնվում եմ Սպիտակավոր եկեղեցու բակում, ստեղ ամեն ինչ աննկարագրելի գեղեցիկ է։ Այս կողմից բացվում է չքնաղագույն տեսարան, ափսոս տեսախցիկի միջոցով չեմ կարող փոխանցել ձեզ ամբողջ գեղեցկությունը, բայց ուղղակի հրաշալի է ամեն ինչ։ Ստեղ ինչ որ գերեզման կա, սա Գարեգին Նժդեհի գերեզմանն է, ժողովուրդ։ Ճիշտ այնքը վայոց զորում է թաղված։ Միակ նայեք, Նժդեհ, Գարեգին, Տեր Հարությունյան։ Հենց այստեղ Սպիտակավոր վանքի բակում է գտնվում ազգային հերոս, հայ մեծ զորավար եւ Լեռնահայաստանի սպարապետ Գարեգին Նժդեհի գերեզմանը։ 1983 թվականին Գարեգին Նժդեհի աճյունը նրա եղբոր միջոցով Վլադիմիր քաղաքի գերեզմանատնից գաղտնի տեղափոխվում է Երևան։ Նույն տարի աճյունից մի փոքր մաս ամփոփվում է Խուստուփ լեռան լանջին, իսկ հիմնական աճյունը Ցինկե արգղի մեջ մի քանի տարի պահելուց հետո 1987 թվականին տեղափոխվում է այստեղ եւ ամփոփվում Սպիտակավոր վանքի բակում։ Ամեն տարի աշխարհի տարբեր ծայրերից այստեղ են այցելում հազարավոր հայեր եւ հարգանքի տուրք մատուցում մեծ զորավար Գարեգին Նժդեհի հիշատակին։ Փաստորեն բացի իր պատմական, կառուցողական եւ գեղագիտական հատկանիշներից, եկեղեցին հայտնի է նաեւ որպես Նժդեհյան ուխտատեղի։ Բաքում Նժդեհի գերեզմանից ոչ շատ մեծ հեռավորության վրա կային եւս մի քանի գերեզմաններ, որոնք հավանաբար պատկանում էին եկեղեցուն ծառայություն մատուցած հոգևորականներին։ Այստեղից մենք պետք է մեր ճանապարհը դեռ 1 կիլոմետր էլ շարունակենք, որպեսզի հասնենք Պրոշաբերդ։ Պրոշաբերդը գտնվում է այս բլուրի ետևի հատվածում։ Կարծում եմ մոտ 1 ժամվա ընթացքում կկարողանանք հասնել այնտեղ։ Ժամը հիմա 14:00 է։ Շտապենք, որպեսզի գիշերով այնտեղից չիջնենք։ Գնացինք։ Սպիտակավորից եւս մոտ 2 կիլոմետր վեր բարձրանալուց հետո շուտով երևաց Պրոշաբերդը։ Նույնիսկ հեռվից դիտելիս զարմանքը անսահման էր։ Բլուրը չափազանց անմատչելի էր եւ հասկանալի չէր, թե ինչ միջոցներով են այդ լեռան գագաթին դեռ 13-րդ դարում հսկա ամրոց կառուցել։ Ներքևից վեր բարձրանալիս թվում էր, թե շատ քիչ է մնացել բերդի պարիսպներին հասնելու համար, սակայն ամեն քայլից հետո հասկանալի էր դառնում, որ վերև բարձրանալը չափազանց բարդ է։ Ժողովուրդ, մենք զարմանում ենք, թե ոնց են եգիպտական բուրգերը պատրաստվել, այն ժամանակներում ինչ տեխնոլոգիաներով են մարդիկ նման կառույցներ պատրաստել, բայց մի հատ նայեք հələ Պրոշյան իշխանները բլրի գագաթին ինչ շինություն են կառուցել։ Չեմ պատկերացնում այն ժամանակներում ոնց է հնարավոր այս բարձրության վրա սենց պարիսպներ գցել, սենց ինչ-որ բերդ պատրաստել։ Շատ համ զարմանալի է, համ աննկարագրելի գեղեցիկ։ Դեռ չենք բարձրացել բերդի վրա, բայց համայա հասնում ենք, ոնց տեսնում եք։
Վեր բարձրանալուց հետո ես միանգամից շտապեցի պահպանված պարսպի մոտ։ Դրա վրա բարձրանալով ուղակի ապշեցի։ Երբեք որևէ տեղ նման չքնաղ տեսարան չէի տեսել։ Այստեղ ինչ-որ անց կա պարսպի մեջ, որը կարծում եմ կամ ծառայելա որպես դիտարան, երբ որ պարսպի հսկիչները հավանաբար նայել են թե ինչ է կատարվում պարսպի դիմաց, կամ կարծում եմ սա եղել է նաև հնարավոր է որ սա եղած լինի թնդանոթների տեղ, որտեղից որ կրակ են բացել հակառակորդների թշնամու վրա։ Իհարկե Պրոշաբերթը որևէ կերպ հնարավոր չէր գրավել, քանի որ այն չափազանց անմատչելի էր։ Քանի որ զենքի միջոցով դա անհնար էր, բերդը պաշարվել է մեկ այլ ձևով։ Պարսից խանը հարձակվում է Պրոշաբերթի վրա։ Բազմաթիվ անհաջող գրոհներից հետո նա որոշում է պաշարել բերդը։ Անցնում է մի քանի ամիս, բայց ամրոցը անսասան է մնում։ Խանը որոշում է դիմել խորամանկության։ Նա որոշում է կտրել ամրոց մտնող ջուրը, բայց նրա զինվորները ոչ մի կերպ չեն կարողանում գտնել աղբյուրը։ Այդ ժամանակ մի մարդ խորհուրդ է տալիս 7 օր ծարավ պահել մի ձիու։ Այդպես էլ անում են։ 7 օր անց, երբ ծարաված կենդանուն բաց են թողնում ամրոցի մոտակայքում, նա սկսում է ջուր փնտրել։ Հողի տակ խոնավություն զգալով փորում է եւ գտնում ամրոցին ջուր մատակարարող խողովակները։ Խողովակներն ավիրելուց եւ ջուրը կտրելուց հետո ամրոցի պաշտպանները օրեր անց ստիպված անձնատուր են լինում։ Հետագայում ոչ միայն արաբների, այլ նաև շատ այլազգիների, ինչպես նաև հայերի կողմից Պրոշաբերթը տարիների ընթացքում ավերվում եւ թալանվում է։ Շատերը այստեղ գալիս են որոնելու պրոշյանների գանձերը, կան խոսակցություններ, որ ոմանք գտել են դրանք եւ ամբողջը տարել։ Բերդի միջնամասը այսօր ամբողջովին ավերված է։ Պահպանվել են միայն որոշ տարածքներ եւ պարսպի մի քանի հատվածներ, սակայն դա էլ էր բավարար հասկանալու այն, որ Պրոշաբերթը եղել է աննկարագրելի եւ անսահման գեղեցիկ։